Նայեք, խաղաղությունը կարևոր բան է, շատ կարևոր բան է, եւ որևէ մեկը դրան դեմ չի։ Բայց դա հնարավոր է հաստատել ռազմաքաղաքական հավասարակշռությամբ։ Դա խախտված է, եւ սա պիտի Հայաստանի իշխանությունները ամեն քայլափոխի իրենց հանդիպումներում մասնավոր արևմուտքները դա պիտի շեշտեն։ Այսինքն ոչ թե պիտի ենթարկենք, ինչպես հենց պահանջներից մեկը դա հնչեցրել է, որ զենքերը հետ վերադարձնել, դադարեցնել գնումները եւ հետ վերընդհակառակը պիտի նույն Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, այլոց ասվի, այդ թվում նաեւ Ռուսաստանին պիտի ասվի, որ ուզում եք իսկապես խաղաղություն, օգնենք վերականգնենք հավասարակշռությունը։ Լինի դա անվճար զենքի տրամադրումով, լինի վճարովի հետագայում, ասենք երկարատև տարիների ընթացքում եւ այլն։ Ալիևը ամեն տեսակի պատրվակ կգտնի, ասենք եթե մտքին լինի հարձակվել, իսկ մտքին կա, ուղղակի հնարավորությունը հարմար չի, հարմար պահի։ Եվ մենք տեսել ենք նորագույն պատմության մեջ բավականին շատ հարձակումներ հարևան երկրի վրա, անգամ այն պահից հետո, երբ որ մի քանի եւ եղբայրության, համագործակցության, չեմ ասում, խաղաղության պայմանագիր է ստորագրվել, որտեղ պահ այդպիսին է եղել։